Ողջույն, մեր շատ սիրելի բարեկամներ ջան։ Ողջույն բոլորին։ Ուրախ ենք նորից միանալու մեզ։ Ուր ենք գնում։ Երևի արդեն վերնագրից կռահեցիք, որ գնում ենք ակցիոն խանութը։ Ճիշտն ասած, հիմա այն ժամանակաշրջանն է, որ դեպի արդեն նոր տարվա ապրանքներ են բերում ու ամենահետաքրքիր ժամանակն է։ Չնայած մենք նոր տարվա հիմնականում աքսեսուարները գնում ենք դեկտեմբերի 26-ից, 25-ից հետո, որովհետև այստեղ 25-ից հետո մեծ զեղչեր են լինում։ Այստեղ Սուրբ Ծնունդից հետո իրանց համար Նոր տարին վերջանում է։ Նշում են Նոր տարի, բայց շատ թեթև, իրանք ճոխը, իսպանացիները շատ ճոխ, շատ մեծ պատրաստվում են Սուրբ Ծննդյանը։ Դրա համար իրանք տոնում են Սուրբ Ծնունդը ավելի լավ, քան Նոր տարի։ Մի խոսքով գնում ենք տեսնենք ինչ ապրանքներ, նոր ապրանքներ կան Նոր տարվա իհարկե, որովհետև անցած տարի շատ սիրուն Նոր տարվա ձմեռ պապիկ էին գնել, շատ սիրուն էր ու հաստատ դրսում ավելի թանկ էր դա։ Խոսքով տեսնենք ինչ կա, չկա։ Մեզ մոտ մի քանի օր, 2-3 օր, կարծես ամառը նորից հետ էր եկել, 25-26 աստիճան է, չնայած հիմա էլ է դա 22, 23, 22-ը։ 23։ 23։ 23 աստիճան է, բայց շատ ուժեղ քամիներ էր, շատ-շատ ուժեղ։ Նույնիսկ տեսակ նկարել էի, պարկը փակել էին այդ օրը։ Ես երեկոյան զարմացա, ինչի է մեր այգին փակ, ծառեր էր շուռ տվել, նույնիսկ այնտեղ տրուբա էր, փոքր ծռվել էր, մի խոսքով շատ ուժեղ քամիներ էր։ Բայց եղանակը շատ լավն է, շատ հիասքանչ է, բայց վաղվանից ասում են, որ փոխվում է եղանակը, էլի անձրևներ է գալու։ Խոսքով սա էլ մեր աշունն է, մի փոքր այս տարի շատ անձրևներ եկավ, տեղը հանեց այն երկու տարիների։ Ժողովուրդ ջան, մենք արդեն տեղ հասանք։ Եթե կհարցնեք, որ քաղաքի ակցիոնն էին գնացել, որովհետև անցած անգամ, որ գնացել էինք, հարցրել էիք, Սաբադել քաղաքի ակցիոնում ենք։ Այս սկզբում արդեն նոր տարվա տրամադրությունը, գնացքները։ Միշտ սիրում ես, չէ՞, դու այս գնացքներից որ լինի։ Տոնածառի մոտ։ Ստեղ ուրիշ է, ոնց որ կա։ Սխալ եմ բռնել։ Էսի մեծ է երևի։ Այս տիպի է։ Այս տիպի, էսի մեծ է արդեն։ Հակը 15 եվրո։ Էժան է, չէ՞, ոնց որ։ Շատ։ Արժանացան էժան է։ Շատ էժան է։ Դաժե զոն եկալ է։ Այս մեծից, բայց վերցնելուց մեծը կորոշենք։ Մտածենք մի հատ, Ես մտածվենք։ պրոստը առանց ակնոցների եմ։ Ինձ հետաքրքիր է իրա դիամետրը։ Շառավիղը ինչքան է։ Հա, կնայենք, լավ, կմտածենք, տեսնենք, վերցնում ենք, թե չէ։ Այստեղ արդեն տոնածառներ կան։ Արդեն Լավ, հիմա նոր մի հատ տարվա պտտվենք։ տրամադրությունը։ Հա, պտտվենք, տեսնենք ինչ ենք անում։ Այստեղ դեռ հալոյենական տրամադրություն էլ կա։ Այսպիսի, որը մեզ չի հետաքրքրում, ես սա տոն չեմ էլ անվանում, չգիտեմ։ Տոնը պետք է լինի ուրախ, իսկ սա տոն չի։ Նոր տարին, օրինակ։ Այստեղ այսպիսի արհեստական ծաղիկներ, որը նորից չի հետաքրքրում իհարկե։ Ես չեմ սիրում ծաղիկները արհեստական։ Եթե ծաղիկ, ապա միայն բնական։ Այստեղ մոմեր կա, այ այսպիսի հոտեր եմ սիրում։ Ինչ լավն էր, ելակ, ելակի հոտ, ելակ չէ, մորի։ Շատ լավ հոտեր ուներ, սրանք լավն էին։ Ամանն ա սիրուն, չգիտեմ հոտը ինչպիսին ա, փակ ա, բայց ամանը շատ լավն ա։ Այստեղ էլ սիրուն մոմեր կան։ Անկեղծ սրանց հոտերը էսի փակ ա։ Ահա, բացվեց։ Չգիտեմ ինչ հոտ ա, բայց տեսակ oil։ Չգիտեմ, քաղցր էր ավելի շատ, են հոտը ավելի լավն էր։ Մյուս բուրմունքը։ Ասա է ծաղիկի ա, կանաչ, ալոենի ա։ Մեկ ձեռով բացելը դժվար ա։ Ահա։ Մի փոքր ծանր հոտ էր։ Հələ արիս հոտը քաշենք ակ։ Այս դուրս եկավ մի տեսակ մորի հոտ ա։ Ինչ լավն էր։ Վերցրեցինք։ Լավն էր, չէ՞ շատ։ Այստեղ տարբեր տեսակի մոմեր են։ Հիմա երևի առաջինը ուղիղ գնում ենք մեզ հետաքրքրող բաժինը։ Սենց սովորական մոմեր եք սիրուն։ Մենք մի հատ մեծ մոմակալ ունենք, այդ մեծ մոմակալի վրա միշտ մոմ ենք դնում։ Մեր մեծ մոմակալի սիրուն բաներ կա, չէ՞։ Այս էլ է սիրուն։ Հարմար կլինի, էսի։ Մեր մոմակալին։ Հա, այն մեծ մոմակալին մեր։ Հա, բայց գերադասելի կլինի կարմիրը Կարմիրն ես վերցնենք, ուզում։ հա։ Տոնական տեսքական Հա։ էլի։ Չկա կարմիրը, սպիտակը։ Չկա։ Ռոսվիա, վարդագույնը։ Կարմիրը էս տեսակն է, բայց էն էր սիրուն։ Այստեղ էլ այսպիսի փոքր մոմեր են։ Ես սիրում եմ, որ տունը մոմ ա լինում։ Օ, այստեղ արդեն, օ, նոր տարվա տրամադրությունն ա։ Այս ինչ ա այստեղ, այստեղ նոր տարվա զարդարանքները, տոպրակները։ Ահա, տեսեք արդեն։ Այս էլ ինչ-որ դեկոր ա։ Այսպիսի դեկոր ա դառնում։ Շատ սիրուն ա, սա նկարած ա վրան, ինչ դեկոր ա։ Շատ սիրուն ա։ Այստեղից սկսվում ա նոր տարվա վերաբերվող բաժինը։ Այ, էս էլ ա լավը։ Չէ, ավելի գեղեցիկ է։ Այստեղ էսի չի միանում, պետք ա փորձի համար միանա։ Եվ այնքան էլ նստել ա էլեմենտ, այնքան էլ միացրել։ Մի քիչ վայելեք էս երաժշտությունը, ես շատ եմ սիրում։ Հա, նստել ա էլեմենտը։ Այսպիսի փոքրիկ տոնածառիկներ, այստեղ այսպիսի, ուղղակի լամպա։ Սա լա սիրում եմ։ Այ, էս սրանցից էր։ Երաժշտական ա, տեսնես կամ։ Օ, էս էլ ա սիրուն։ Էս ձևն էլ կա։ Ահա։ Հետա հետևից միանում ա։ Ինչ-որ բան անում ա, թե ելնում է, սաղա չի դրած։ Վերջը։ Էս էլ լամպա։ Այս սրանք էլ ա շատ լավ ա։ Այս սրանցից էի ուզում վերցնեի։ Ուղղակի չի դրած, ինձ թվում ա, էլեմենտ։ Նա էլեմենտ չկա, կամ էս Բայց երգում ա, տեսնես։ Էնի երնակ երգում էր։ Որը։ Էն ծերինը։ Բայց էսի ավելի լավն ա։ Էս էլ ա սիրուն։ Էս էլ ա շատ սիրուն, չէ՞։ Հա, դե Շատ սիրուն ա։ Բայց տեսնենք ինչ գործողություն ա անում։ Դե։ Ըստ իմը, մենք արդեն ժողովուրդ խառնվեր ենք իրար, չգիտենք որը վերցնենք։ Տեսականին թզուկները։ Չէ, չկա էլեմենտ մեջ։ Էլեմենտ չկա մեջը, դրա համար բան ա։ Այս թզուկները ուղղակի որպես թզուկ է, թե ինչ որ լույս բան ա վառվում։ Էս էլ ա լույս վառվում։ Էս էլ ա լույս վառվում։ Հա, այս ոնց որ գիշերվա բանում լինի։ Այս սրանք էլ են լավը, կակ։ Լույս են վառվում։ Դե վառվող արջուկ չեմ ուզում, բայց էսի արի վերցնենք, էսի շատ սիրուն ա։ Սիրուն ա, չէ՞։ Սպիտակը հենց։ Հենց սպիտակը։ Հա, սպիտակը սիրուն չի։ Ափսոս դուք ժողովուրդ ջան չեք կարողանում, չեմ լսում ձեր խորհուրդները, սպիտակը թե ռոզվին, վարդագույնը, չէ, սպիտակը։ Այ, այստեղ էլ ա սիրուն։ Որից։ Դրանից Մենք ունենք վերցնենք։ մի հատ։ Հիշում ես։ Հա։ Ոնց որ հին հեռախոսի բան լինի։ Հա, հա, հիշում եմ։ Վերցրու։ Եթե չէ, էսի նվեր Տուփով ա, թե բան, առանց տուփա։ Դե բոլորն էլ առանց տուփ ա դրած։ Հա, լավ, դա առանց տուփ ա, ոչինչ։ Էս էլ էր առանց տուփ։ Հա, վերցրու։ Հեսա, նա, ես հավատում եմ, որ հեսա մի ամիս չանցած, էսի չի լինելու։ Անցած տարի մենք վերջինը վերցրեցինք։ Էս էլ ա, լույս, երևի լույս էր գակ։ Որտեվ LED ա գրած վրան։ Այս վերևը նայեք։ Սա մեր պապիկի։ Սենց մեր պապիկ չէի տեսել։ Դե էս էլ էլեմենտը դնում ես, Հա, հեսա ինքը բոլորը տես փորձնական դնում են իրանք։ Հայ, հենա։ Հա, պրոստը սենց։ Օգնեց է։ Հա, Լուսին կուրախանա, բայց էսի։ Սրա վրա ավելի շատ կուրախանա։ Չէ, ինքը սկսելու է ձևերը անելու, ավելի լավ է։ Այդ ինչ է։ Այդ ուղղակի երևի ստեղ են բերել, հա։ Բերել են, չեն ուզում, թողել են էսը։ Ձմեռ պապիկ ունենք։ Ձմեռ պապիկ մեծը ունենք, դեռ չենք ուզում։ Այ, էսը շատ սիրուն է, նայ։ Որը։ Հետ գնա։ Նորից հետ գնանք։ Հա, էս սենց ընդհանուր ա։ Ինչ-որ դեկոր ա։ Հա, գնացք, դեկոր, մոտիվ, տրեյն, գնացք ա։ Ինքը Չէ, ընդհանուր ա։ չշարժվող ա, ինչ-որ բան, ինքն որ դնես տոնածառի տակ։ Հա։ Հա, սիրուն տարբերակ ա։ Այ շունիկ նայի, հա, մի հատ։ Ինչ է։ Որտեւ երեկ պատվեր եմ ստացել։ Շունիկը պետք ա մեզ, մենք վերցնենք։ Պապի, Հա։ ինձ շունիկ կառնես նվեր։ Ա, շունիկ ա ուզել։ Դե տեսենք։ Շունիկ արջուկ լինում ա նոր տարվա, բայց շունիկ չէ։ Բավականի շատ ժողովուրդ կար։ Այստեղ էլ սիրուն բաներ կան։ Մեզ պետք են։ Մեզ պետք են, չէ, մեր տոնածառը մեծ է, էսի չի երևա, վրեն, մեզ մեծ խաղալիքներ ա պետք, բայց խաղալիքներ երևի մեզ պետք չի, որովհետև շատ-շատ ունենք խաղալիք արդեն։ Այստեղ էլ ա մոմեր, արդեն նոր տարվա։ Այսպիսի գեղեցիկ ամաններով։ Այստեղ էլ խաղալիքներն են։ Այսպիսի փայլեր, խաղալիքներ, մեծ ու փոքր։ Չէ, ես ուզում եմ մի տեսակ սպիտակու ինչ-որ բան տոնի մեջ լինի, այս գույն չեմ ուզում, գագ։ Չես ուզում, մի վերցնեմ, Ինչ մեծ այս խաղալիքները։ Մեծ ու փոքր։ Այս տիպի խաղալիքներ ունենք մենք Մոնսերատից, միշտ որ գնում ենք, վերցնում ենք նոր տարվա։ Տեսականին բազմազան է, ճիշտն ասած։ Ո, ջարդեցին։ Ո, ստուփը։ Էն կողմն էլ լույսեր կա, մեզ պետք է լույսեր, թե մեր լույսերը աշխատում ա։ Ես երկու հատ իմ համար վերցրել եմ, գիտես։ Ինչի համար ես վերցրել։ Հեսա գալիս եմ, տեսեք, այստեղ տուփերով միանգամից կա։ Փոքր, մեծ, այստեղից էլ արդեն լույսերն ա։ Ինչի համար ես էսի վերցրել։ Գործ ստեղ է։ Հա, աշխատանքի Համակարգչի համար։ վրա։ Օ։ Պատատեմ։ Ես հիմա այսենց գույնզգույն լույսերը չեմ սիրում։ Ես սիրում եմ, չգիտեմ ինչի, ինձ դուր ա գալիս այսենց միատոն գույները։ Մի ժամանակ բայց էս գույնզգույններն էր, չէ՞։ Բոլորիս տոնածառներին այդ գույնզգույն լույսերն էր։ Տեսեք, Մի ժամանակ երկիրը արել են, որ մարդիկ գույնը տեսնեն։ Շատ հարմար բան ա, իմիջիայլոց։ Գնորդը տեսնի ինչ ձևի լույս ա տալիս։ Ահա։ Խոսքով այստեղ էլ լույսեր կա։ Այստեղ էլ այսպիսի գունդը, մեջը լույսեր ա։ Կախովի լույսեր կա։ Այս սրանք արդեն սեփական տունով ունի իրանց հարմար բակը ձևավորելու համար։ Այս էլ ա սիրում, բայց գիտեմ, այդքան տեղ չունենք ձևավորելու։ Այս ա բակի համար շատ սիրուն բաներ։ Տեսնեմ, էսի ինչին անենք, խաղալիք ա ուղղակի։ Չէ, լույսերը։ Լույսերը։ Լույսը, բայց էսի որտե կարելի ա կախել։ Այս էս լույսը, բանը, լույսերը։ Երևի հարմար հələ որտեղ չեմ մտածում, որ ունենանք։ Այսի տես շարա, գունդա, ինքը լույսեր ա ինչ որտեղ կախելու։ Պետք ա մեծ տուն ունենաս, որ կարողանաս ձևավորես։ Այս ծառերն եմ ուզում, մի հատ նայենք այս ծառը։ Ծառը ինքը, բայց մեծ ա, էսի։ Էմմա ջան, 150 սանտիմետր, չէ, հա, 150 սանտիմետր, ու մեր տան համար մենք ծառի տեղ չունենք։ Չունենք, մի հատ փոքր, չէ, լավ, ես ճյուղեր կառնեմ, ծաղկամանի մեջ դնելու համար, սիրուն, որ լույսերը միշտ վառվի։ Արի գնանք գնացքի համար մտածենք։ Էսի ինչ էր։ Էսի հետաքրքիր չէ, էսի ինչ էր։ Խոսքով երևի էսքանն ա։ Այս էլ ա լավ բան։ Merry Christmas, բայց լույս վառում ա, իմ մոտ արդեն ամեն ինչը լույսով ա ասոցացվում։ Չէ։ Չէ։ Ոնց թե։ Ամեն ինչ էլ վառվում է։ Հա, հա, ունի տեղ։ Տեղ ունի, երևի, չէ, էլեմենտ չկա։ Հա, այդ էլ է լույս վառվում։ Ոչ լավ, այս բաժնում մնացինք մենակ։ Որը վերցնենք սրա։ Merry Christmas թե Ինչա գրած Santa Stop here։ Այստեղ է, հա։ Այստեղ կանգնի իր թե Merry Christmas։ Վերցնենք էդի տոնածառի տակ դնելու։ Մի տեղ կդնենք։ Բայց որը վերցնենք։ Արի այսի վերցնենք, եթե լույս է վառվում։ Նրա նման հետևը պետք է նայենք։ Ծուռ է ուղղակի։ Հա, չէ, ուղղը վերցնենք։ Հա, որը վերցնենք, թե այդ գլխարկը։ Չէ, գլխարկը լավ չի։ Գլխարկը Ես ուզում եմ այդ կլոր, հա։ Երկու հատ վերցնենք։ Հա։ Մեկը սա, մեկը սա։ Ինչի՞։ Սա կդնենք միջանցքում։ Ահա։ Իսկ սա տոնածառի մոտ, որ կամ էլ դռան դեմը։ Ձմեռ պապի կանգառ այստեղ։ Դրսի դռան դեմը։ Այդ մոտ չեն տանի։ Եթե ավելի լավ Մեր խորհուրդ ես պատժեստում ուզում չեն լսես, տանի։ հիմա արի շուտ ես խանութից դուրս գանք։ Չէ, դուրս են գալ։ Դրսի դռան դեմը մեր մոտից չեն տանի հաստատ։ Մեր հարևանները լավն են։ Մենք հələ գնացք էլ ունենք առնելու։ Էդի դե թող մնա։ Մի արի դի հələ չվերցնենք, էդի ամենավերջում։ Մի հատ գնանք տեսենք էլ ինչ կա շրջանք, հետո նոր էդի կվերցնենք։ Ոնց որ այս խանութից չենք ուզում դուրս գանք էլ։ Դեռ հələ այնքան խանութներ ենք մտնելու նոր տարվա։ Գնացինք։ Գնացինք ուրիշ բաժին։ Պտտվեցինք ու այստեղ տեսանք այս տարբեր չափի շլկունչիկներին, շլկունչիկներին։ Շատ սիրուն են։ Նույնիսկ բաժակներն ա տոնական արդեն։ Դրանք էլ սպրոցներ են տոնական, ոչ սիրուն չի։ Այստեղ էլ տաք շոկոլադ բոմբիկներն են փոքրիկ։ Այստեղ այսպիսի բաներ են, բաժակներ շոկոլադ, բաժակը, շոկոլադը։ Մի խոսքով ինչը վերաբերվում է Սուրբ Ծննդյանն ու Նոր տարուն։ Այստեղ է քաղցրի բաժինն է։ Հետաքրքիր բան տեսնում ես դու։ Ինչ է։ Չէ, հետաքրքիր բան չկա։ Բան չկա։ Ինչ ես վերցրեմ։ Երկու հատ բաունտի եմ վերցրել, մի հատ միլքի, որովհետև խանութներում չկա։ Հա։ Մենակ ստեղ է։ Գնացինք երևի, հա։ Գնացինք։ Հա, վերցրեցիր։ Հա։ Լավն է։ Այստեղ էլ այսպիսի Ոչ չեմ բաներ կա։ խաղացել, հիմա ջան։ Էս ինչ է։ Փաստորեն փոքրը 10 եվրո է, մեծը 15 է գնացքների։ Դուրս եկանք ժողովուրդ ջան ակսիոնից, մեր մի քանի գնումները կատարեցինք ու դուրս եկանք։ Մինչև դուրս եկանք, այստեղ վթար տեղի ունեցավ, ճիշտն ասած, հիմա շրջեմ, դուք էլ տեսնեք, մոտոցիկլետը խփեց ու փախավ։ Այս խեղճ մեքենային խփեց ու մոտոցիկլետը փախավ։ Բայց ոնց որ հասցրեցին, նկարեցին մոտոցիկլետի համարները։ Երևում է մոտոցիկլետն էր մեղավորվում, միանգամից փախավ։ Ոնց որ Այստեղ եթե Խփեց, վթարների 90%-ը մոտոցիկլետների հետ է վթարները լինում։ որովհետև իրոք ահավոր են քշում, չգիտեմ, ահավոր խփեց, տեսանք ոնց փախավ, բայց հասցրեցին, նկարեցին։ Ինձ թվում է հասցրել են, լավ կլինի, որովհետև Չէ, շատ լավ կլինի, որ պատժեն, արդար չի։ Հա, խեղճ մարդը ավտոն խփեց ու փախավ ինքը։ Մի խոսքով, վերջում այսպիսի ավտովթարի ականատես է եղել։ Ավտովթարի, հա, ականատես, ձեն այնքան ուժեղ եկավ, միանգամից որ խանութից դուրս եկանք։ Աջից հարվածեց մոտոցիկլը, դրա համար ինքը սխալ էր ու իմանալով իր սխալը ինքը փախավ։ Եղանակը պարզեց, առավոտ մի փոքր անձրև եկավ, շատ մռայլ եղանակ էր։ Հիմա արդեն պարզեց, լավ եղանակ է, բայց վաղը գրել են անձրև, չգիտեմ ինչքանով կիրականանա իրենց ասածը, բայց վաղը անձրևային է։ Ու լավ չի։ Մենակ ակցիոնով չենք սահմանափակվում այսօր գնումները, իհարկե, մթերային խանութ էլ պետք է գնանք, քանի որ նորից եմ ասում, ձեզ հիշեցնում, որ վաղը մեզ մոտ կիրակի է։ Խանութները փակ են, հետևաբար այսօր պետք է գնանք խանութ շաբաթ օրը։ Երևի կգնանք Lidl, Mercadona իհարկե, մի խոսքով մի սմբուկ պետք է գնենք, որ Lidl-ում ամենալավ սմբուկն է լինում, ճիշտն ասած։ Ոչ միտեղ այդքան նորմալ սմբուկ չի լինում, ինչքան Lidl-ի սմբուկները շատ լավն են լինում, դրա համար մտնելու ենք հաստատ Lidl։ Հետո կտեսնենք արդեն ուր կմտնենք։ Երևի ձեզ էլ մեզ հետ կտանենք կամ արդեն միլիոն անգամ մեզանից լավ գիտեք մեր խանութները, Mercadona-ն, Lidl-ը, Carrefour-ը։ Տեսնենք, չենք ուզում ձեզ ձանձրացնենք մեր խանութներով ամեն անգամվա, բայց ինչ որ մի բանով կկիսվենք ձեզ հետ։ Retiri el tiquet, si us plau. Retire tiquet, por favor. Gràcies. Pot passar. Ժողովուրդ ջան, մենք հասանք Մերկադոնա, ավտոների քանակից զգացում է, որ ժողովուրդը քիչ է, ինչը որ եւ զարմանալի է, բայց միևնույն ժամանակ շատ ուրախալի է։ Հասանք Մերկադոնա, երևի թե Մերկադոնայում չեմ նկարի, բայց եթե ինչ-որ հետաքրքիր բան եղավ, կնկարեմ, եթե չէ, 1000 անգամ Մերկադոնա նկարել եմ։ Մի խոսքով գնանք մեր գնումներին անելու։ Ժողովուրդ ջան, Lidl-ից էլ դուրս եկանք, փոքր գնումներ կատարեցինք, շատը սմբուկի համար էին գնալու, վաղը բացի կիրակի լինելուց հյուրեր ունենք, պատրաստություն ենք տեսնում։ Հիմա երևի արդեն այսքանով կվերջացնենք ու կգնանք տուն։ Կհանդիպենք երևի տանը։ Ժողովուրդ ջան, մենք արդեն վերադարձել ենք, մթերային ապրանքները իհարկե ցույց չեմ տա, ամեն անգամ ցույց եմ տվել ինչ ենք գնում։ Հիմա, քանի որ բոլորը պետք է մի հատ փորձենք, եթե աշխատում է, եթե չի աշխատում նորմալ, ետ վերադարձնենք։ Հարցրեցին գարանտիայի համար, ասեցին 7 օր ունեք։ Քանի որ ունենք հələ գարանտիա, դրա համար ուզում ենք փորձենք, տենենք ոնց է աշխատում, լավ է, պահենք, չէ՞։ Հա, դրա համար ու որոշեցինք միասին փորձենք, ձեզ էլ կարող է հետաքրքիր լինի, թե ինչպիսին է։ Օրինակ ինձ հետաքրքիր է գնացքը ինչպիսին է, հատկապես գնացքն է հետաքրքիր։ Ահա, այստեղ արդեն գնացքի ռելսերն է։ Մի խոսքով երևի մենք, այս ի՞նչն է։ Սրանք։ Ջան, այս Սկսի ես էլ քո պես։ Երևի ոտքերը լինի, բարձրացնելու համար իրան մի քիչ։ Երևի ինչ որ հեսա նկարած կլինի, կնայենք։ Ինձ թվում է հետ էլ նկարած լինելու։ Հեսա է, այս նկարած է։ Տոնածառի շրջան։ Հա, էսի տոն կա, հո, տոնածառի վրա է։ Ոչ թե հատակին, այլ տոնածառի վրա։ Այո։ Հա, այն է, շուրջն է տոնածառի։ Շուրջը։ Մեջը բան չկա տուփի։ Չէ։ Մեջը բան չկա։ Տեսնենք հետևը կարող է ցույց է տալիս ոնց է կաք։ Չէ, ուղղակի հետևը նկարած է, տեսեք, որից քանի հատ է։ Չէ։ Տուփի հետևը ոչ մի բան։ Երևի մենք հավաքենք, տեսնենք, հավաքենք, նորից միանանք, որ երևի այդպես ավելի ճիշտ կլինի։ Հավաքենք, նոր կմիանանք ձեզ։ Ահա, մենք այստեղ կիսով չափ ենք դրել։ Ռելսերը, կարևորը աշխատում է, ձայն էլ էր հանում, կարանք նենց անենք, որ ձայնը տեսնենք։ Կարևորը աշխատում է, էլ լրիվ միտք չունի։ Ահա։ Մեր համար կարևորը սա էր, իմանայինք, որ աշխատում է, էլ ամբողջովին հավաքելը միտք չուներ հաստատ։ Քանի որ հիմա չենք օգտագործելու։ Հա, դեռ մեկ ամիս, ամսուկես կա։ Հիմա անցնենք մյուս խաղալիքին, մենք արդեն նոր տարվա գնումները սկսել ենք։ Շատ դուրն է։ Ահա, էսի էլեմենտով էր։ Ահա, միջի կա։ Հա, ինչ լավն է, տեսեք։ Սիրուն։ Հրեշտակ է։ Շատ սիրուն է։ Հավատա, մենք ավելի շատ ենք ուրախանում, քան երեխեքը։ Հա, շատ սիրուն է, շատ։ Բարև։ Դու առնտեղ։ Քո։ Հիմա հաջորդը։ Շատ սիրուն է, հաջորդն էլ է սիրուն։ Հաջորդը, ինձ թվում է, էլեմենտ պետք էր, թե չէ։ Հա, կդնենք։ Հա, ճիշտ է, էլեմենտ, բայց մեջ չկար էլեմենտ սրա։ Չէ, լավ է։ Հա։ Ահա, սրա գործը հեշտ էր։ Սա է, պետք է լույս էր, ահա, լույս էր։ Հիմա կարաս անջատես լույսը մի պահ։ Հա, մի պահ անջատեմ լույսը, որ ավելի գեղեցիկ երևա։ Ափսես ձայն չի հանում։ Ահա, տեսեք։ Շատ սիրուն է, մանավանդ մթության մեջ։ Սա էլ է լավը, կարևորն աշխատում եմ։ Սիրելիներս, ակսիոնից գնված ապրանքները, ամեն ինչ նորմալ էր, ամեն ինչ լավ էր, նոր տարվա գնումների բացումը արված է արդեն։ Հիմա այստեղ եկել եմ խոհանոց, ինչպես ասացի, վաղը հյուրեր ունենք ու որոշել եմ տիրամիսու սարքել, նարնջով տիրամիսու, ստացվում է արտակարգ։ Արտակարգ համեղ է ստացվում և ես ունեմ իմ ալիքում արդեն տեսահոլովակ նկարված, սա ուղղակի ցույց կտամ, բայց ոչ մանրակրկիտ։ Այստեղ արդեն քամել եմ նարինջը, հյութ եմ նարինջի պատրաստել, նարինջով, այսքան նարինջով պատրաստելու եմ ժելե, մեզ անհրաժեշտ է լինելու նարինջ, շաքարի փոշի և օսլա, եգիպտացորենի օսլա եմ օգտագործելու, որպեսզի ժելե պատրաստեմ։ Այսքան նարինջը քամել եմ, որ սավոյարդի թխվածքաբլիթները թաթախեմ մեջը, սա էլ հարկավոր է լինելու կրեմը պատրաստելու համար, սերուցքով կրեմ եմ պատրաստելու, սերուցքով, մասկարպոնե և շաքարի փոշի։ Ես անպայման իմ պատրաստածը կթողնեմ, նկարագրության բաժնում կթողնեմ, կարող եք նայել, այնտեղ մանրակրկիտ բացատրում եմ։ Հիմա էլի եմ ասում, որ ստացվում է շատ համեղ, յուրահատուկ համ ունի։ Հիմա այստեղ առաջինը պատրաստեմ երևի կրեմը կամ ժելեն ավելի շատ կեփեմ, մինչև կսառի, կպատրաստեմ կրեմը։ Հիմա ժելեն եփելու համար սա պետք է մի կաթսայի մեջ լցնեմ, պետք է գազօջախին եփենք։ Շաքարի փոշին և օսլան կխառնեմ իրար ու կեփեմ։ Կեփում եմ մինչև մի փոքր պնդանա։ Ահա, այստեղ արդեն ավելացրել եմ և օսլան, և շաքարի փոշին, 400 մլ նարնջի հյութին ավելացնում եմ 2 ճաշի կտոր օսլա և 1 ճաշի կտոր շաքարի փոշի։ Հիմա մի փոքր հարում եմ, որից հետո պետք է դնեմ գազօջախի վրա և մարմանդ կրակի վրա եփեմ։ Ահա, արդեն դրել եմ կրակին, անընդմեջ խառնելով եփում եմ։ Ահա, այստեղ դեռ շարունակում եմ խառնելով եփելը, տեսեք, համարյա արդեն պնդացավ։ Հիմա որ սառեց, ավելի է թանձրանալու։ Ահա, բավական է այսքանը։ Հիմա սա մի կողմ եմ թողնում, որպեսզի սառի։ Անջատում եմ գազօջախի տակը և թողնում եմ, որպեսզի սառի։ Մինչ այդ կպատրաստեմ կրեմը։ Սիրելիներս, ինչպես ասեցի, պատրաստելու եմ սերուցքով և մասկարպոնեով կրեմ, շատ թեթև համեղ կրեմ է ստացվում ու շաքարի փոշի եմ ավելացնելու և մի փոքր վանիլին կավելացնեմ։ Եթե վանիլին չեք ավելացնում, այդ դեպքում կարող եք 1 ճաշի կտալ ավելացնել նարնջի և լիմոնի կեղևի քերուկը։ Այդ ժամանակ, եթե դա ավելացնեք, կարող եք վանիլին չավելացնել, բայց այսօր ես երևի վանիլին կավելացնեմ ու այդպես կպատրաստեմ։ Նարնջի և լիմոնի քերուկով էլ է շատ համեղ ստացվում։ Հիմա բաղադրիչները իհարկե սառն են, և մասկարպոնեն, և սերուցքը։ Հիմա բոլորը միասին խառնում եմ իրար, լավ հարում եմ ու պատրաստ է արդեն կրեմը։ Ահա, հարեցի բոլոր բաղադրիչները, ստացա այսպիսի լավ կրեմ։ Շատ չենք հարում չափից ավելի, որպեսզի կրեմը չկտրվի։ Ահա, պատրաստ է կրեմը, պատրաստ է հյութը, ժելեն նարնջը։ Հիմա պետք է արդեն հավաքենք մեր տորթը։ Ստացվում է շատ արագ ու շատ համեղ է ստացվում։ Ահա, այստեղ այսպիսի տապակ եմ վերցրել։ Հիմա սավոյարդի թխվածքաբլիթները պետք է թաթախեմ նարնջի հյութի մեջ և այստեղ շարեմ։ Այնպես եմ շարելու, որպեսզի ազատ տեղ չմնա։ Եթե երկարությունը տեղ չի անում, կարող եք, հանգիստ կտրվում է, կարող եք ըստ չափով կտրել թխվածքաբլիթները։ Հիմա դա ես շարեմ, նորից միանամ ձեզ։ Ահա, այստեղ արդեն թխվածքաբլիթները շարել եմ։ Հիմա վրան ավելացնում եմ կրեմը, որից հետո նարնջե ժելեն։ Կրեմը քսեցի թխվածքաբլիթների վրա, նարնջե ժելեն քսեցի։ Հիմա նորից թխվածքաբլիթ, նույն գործողությունը, այսինքն կրկնում եմ։ Թխվածքաբլիթները շարում եմ, կրեմ և ժելե։ Ահա, սիրելիներս, պատրաստ է։ Ես երկու շարքով պատրաստեցի, ինձ մոտ տապակը 26 սանտիմետր է տրամագիծը։ Եթե փոքրով պատրաստեք, կարող եք երեք շարքով պատրաստել, բայց ինձ թվում է երկու շարքն էլ արդեն բավարար է և այդպես էլ է շատ համեղ ստացվում։ Հիմա սա ուղարկելու եմ սառնարան, մինիմումը պետք է մնա 3-ից 4 ժամ, քանի որ ես երեկոյան եմ պատրաստում, ինձ մոտ մնալու է ամբողջ գիշեր սառնարանում։ Կարող եք պատրաստել, շատ համեղ է ստացվում, սառը վիճակում կարծես թե պաղպաղակի համ ունենա կրեմը, շատ համեղ է իրոք ստացվում։ Վաղը հանելուց հետո, ամբողջ գիշեր մնալուց, վաղը մատուցելուց առաջ ավելի ճիշտ, կզարդարեմ երևի նարնջով կամ ինչպես որ ցանկանաք, կարող եք զարդարել և մատուցել։ Սիրելիներս, երևի այսօրվա այս քաղցր և համեղ նոտայով էլ ավարտենք մեր այսօրվա վլոգը։ Մեկ անգամ ևս ուզում եմ ձեզ իմ շնորհակալությունը հայտնել ձեր դիտումների, գրանցումների, գեղեցիկ խոսքերի համար, սիրելիներս, և չմոռանաք, խնդրում եմ լայքերը։ Անչափ շնորհակալ կլինեմ բոլորիցդ։ Իսկ ես այսօր ձեզ ասում եմ ստեսություն, հաջողություն, մինչ նոր հանդիպում, սիրելիներս, մինչ նոր վլոգ։ Լավ եղեք, առողջ եղեք և միշտ խաղաղ։